Ողջույն, դուք գտնվում եք հայկական խոհանոց ալիքում։ Եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր համեղ բաղադրատոմսերը։ Այսօր պատրաստում ենք իսկոթի աղցան։ Այս կանաչին անվանում են նաև իծկոթ։ Եթե դուք այլ կերպ եք անվանում, գրեք մեկնաբանությունների բաժնում։ Իսկոթը շատ առողջարար բանջար է, այն հարուստ է վիտամին C-ով, եթերային յուղերով, հանքային աղերով։ Իսկոթից պատրաստում են աղցան և շատ համեղ թթու։ Դե ինչ, անցնենք գործի։ Իսկոթը շատ հաճախ շփոթում են շուշանի հետ։ Այս երկու կանաչիները բավականին նման են տեսքով։ Շուշանը ի տարբերություն իսկոթի տերևների վրա փայլ ունի, և այս երկու կանաչիների համը և հոտը լրիվ տարբեր են։ Ոչ շատ մանր կտրատում ենք բանջարը։ Վերցնում ենք 5 ձու, համեմում ենք աղով և սև պղպեղով և մի լավ խառնում ենք։ Կաթսայի մեջ ջուր ենք լցնում և դնում ենք գազօջախին, համեմում ենք աղով։ Երբ ջուրը եռա, ավելացնում ենք իսկոթը։ Բոլոր կանաչիները խորհուրդ է տրվում միանգամից ավելացնել եռացող ջրի մեջ, այսպես վիտամինները ավելի շատ են պահպանվում։ Իսկոթը շոգեխաշվում է 10-ից 15 րոպեի ընթացքում։ Պետք է ստուգել ցողունային հատվածը։ Եթե այն փափուկ է և ատամի տակ չի խրթխրթում, ուրեմն կանաչին պատրաստ է։ Վերցնում ենք կաթսան գազօջախից և քամում ենք կանաչին։ Թավայի մեջ ավելացնում ենք կարագ, առատ բուսայուղ և ավելացնում ենք շոգեխաշած կանաչին։ Որպեսզի աղցանը չոր չստացվի, ավելացնում ենք 100 մլ արգանակ։ Տապակում ենք ևս 2-3 րոպե։ Ավելացնում ենք հարած ձուն, խառնում ենք, որպեսզի ձուն համաչափ տարածվի և փակում ենք թավայի կափարիչը, թողնում ենք 2-3 րոպե։ Ահա մեր համեղ առողջարար իսկոթով աղցանը պատրաստ է։ Դե էլ ինչ աղցան, առանց մեր ավանդական սխտորով մածունի։ Պատրաստում ենք սխտորով մածուն և մատուցում ենք։ Դե ինչ, մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում։ Եվ վերջում չմոռանաք բաժանորդագրվել հայկական խոհանոց համով հոտով ալիքին։ Ցտեսություն։